Հիսուսի Սուրբ Սրդին նվիրված ամսվան, Տիրոջ Մարմնի Եվարյան ու Երանելի Իգնատիոս Մալոյանի դոներուն առիթով, ուրբաթ 9 հունիս 2023-ին, ժամը 6-ին, Դան Ընգիլիկիո Կաթողիկե Հայոց Ամենաբադիվ և Գերերջանիկ Տեր Տեր Ռաֆայել Պետրոս 21-րդ Մինասյան Կաթողիկոս Պատրիարքը, մատուցանեց ձայնավոր Սուրբ Պատարագը Բուրջ Համուդի Սուրբ Բրգիչ Եկեղեցիի մեջ, մասնակցությամբ վարտաբետներու, քահանաներու և սարգավակներու ու ներգայությամբ հավատացյալներու հոց բազմության։ Սուրբ Կրային ընթերցումներեն ետ, Գերերջանիկ հոգևոր դերի իր կարոզի մեջը սա. Սիրելիներս, այս հրաշապար դոնին առիթով Հիսուսի Սուրբ Սրդին նվիրված ամսվա ավարտին, որ մեզ գհորդորե բանալ մեր սրդերը իրարու հանդեպ և ապրիլ ճշմարիտ սերը, ինչպես Հիսուս Քրիստոս ինքը պաղծա։ Այս պահուն մենք մեզ գհարցատրենք, թե ինչպես հացին գդորն ու քինիին կաթիլը գվերածվին Հիսուս Քրիստոսի մարմինին և արյունին, թեև զանոնք փոխագերբող բադարակիչը գրնալ լալ մեղավոր մարդ։ Ասիգայ մեծ գաղտնիկը, խորուրդը, երբ տեղի ունենա այս քոյացափոխությունը, Քրիստոսի մարմինն ու արյունը կմտնեն մեր սրդերը։ Այո, սիրելիներս, Հիսուսի Սուրբ Սրդին նվիրված ամսվան ավարտին նաև Երանելի Իգնատիոս Մալոյանի նահատակության հիշադակն է, որ մեզ սիրո, նվիրածության և նահատակության օրինակն ու վկայությունը վերցնենք։ Ինչ կվերապերի մեր Տիրոջ Մարմնի և Արյան դոնին, ապա մենք պետք է տեսնենք Հիսուսը Սուրբ Հաղորդության մեջ, մենք, որ ծնած ենք անոր պատկերով և նմանությամբ, մենք պետք է տեսնենք սերը Սուրբ Հաղորդության մեջ, ընձայումը և նվիրումը մեր եկեղեցին պաշխած հաղորդության մեջ։ Ապա Հիսուսի Սուրբ Սրդին նվիրված ամսվան ավարտին և Տիրոջ Մարմնի և Արյան դոնին առիթով տեղի ունեցավ ամենասուրբ հաղորդության տափորը, որոն ընթացքին օրհնվեցան Բուրջ Համուդի ընտանիքները, փողոցներն ու լուները։ Ավարտին տեղի ունեցավ նշխարհահամբույրն Երանելի Իգնատիոս Մալոյանի մասունքին։